Փառաբանիր Տիրոջը, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, Տիրոջն եմ օրհնելու, քանի դեռ ապրում եմ, սաղմոս եմ երգելու իմ Աստծուն, քանի կամ։ Մի հուսացէք իշխաններին, ոչ էլ մարդու որդուն, ում մոտ փրկություն չկա։ Նրա հոգին ելնում է, նա իր հողն է վերադառնում։ Այդ նույն օրը կորչում են նրա մտածումները։ Երանի նրան, ում օգնականը Հակոբի Աստվածն է, ում հույսը իր Տեր Աստծո վրա է, որ երկինքն ու երկիրը, ծովն ու նրա մեջ բոլոր եղողներին ստեղծեց։ Նա, ով հավիտյան պահպանում է ճշմարտությունը, արդար դատաստանն է տեսնում զրկվածների նկատմամբ ու հաց է տալիս սովածներին։ Տերն արձակում է բանտարկյալներին։ Տերը բացում է կույրերի աչքերը։ Տերը ոտքի է կանգնեցնում ցած խոնարհվածներին։ Տերը սիրում է արդարներին։ Տերը պահպանում է պանդուխտներին, ընդունում է որբին ու որբևայրուն, բայց ամբարիշտների ճամփան շրջում է։ Տերը թագավորելու է հավիտյան, քո Աստվածը, ով Սիոն, սերնդից սերունդ։ Փառաբանեցեք Տիրոջը։ Փառաբանիր Տիրոջը, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, Տիրոջն եմ օրհնելու, քանի դեռ ապրում եմ, սաղմոս եմ երգելու իմ Աստծուն, քանի կամ։ Մի հուսացեք իշխաններին, ոչ էլ մարդու որդուն, ում մոտ փրկություն չկա։ Նրա հոգին ելնում է, նա իր հողն է վերադառնում։ Այդ նույն օրը կորչում են նրա մտածումները։ Երանի նրան, ում օգնականը Հակոբի Աստվածն է, ում հույսը իր Տեր Աստծո վրա է, որ երկինքն ու երկիրը, ծովն ու նրա մեջ բոլոր եղողներին ստեղծեց։ Նա, ով հավիտյան պահպանում է ճշմարտությունը, արդար դատաստանն է տեսնում զրկվածների նկատմամբ ու հաց է տալիս սովածներին։ Տերն արձակում է բանտարկյալներին։ Տերը բացում է կույրերի աչքերը։ Տերը ոտքի է կանգնեցնում ցած խոնարհվածներին։ Տերը սիրում է արդարներին։ Տերը պահպանում է պանդուխտներին, ընդունում է որբին ու որբևայրուն, բայց ամբարիշտների ճամփան շրջում է։ Տերը թագավորելու է հավիտյան, քո Աստվածը, ով Սիոն, սերնդից սերունդ։ Փառաբանեցեք Տիրոջը։